Գնում ենք Կրակով։ Животно. Чё такой грустный, а радостный будь. Մտանք տուն, նենց վատը չէր տունը։ Ես մի կում արեցի, արդեն լավ եմ։ Վիսկի, sour, Sour. Ոնց որ թե ապահով է, հով է, զով է։ Ում ես։ Ահա։ Ոնց ես կասում ես։ Շնորհավոր։ Ինչ է։ 7 տարի ամուսնացած և 3 տարի դեյթ արած, այսինքն 10 տարի իրար գիտենք։ Ինչ գեշ է ամեն ինչ, մի տեսակ ավելի սիրուն էի պատկերացնում։ Целую шахту. По дороге в Краков Դե գնաց բողոքելը, հիմա ինչ բողոքել ենք։ Համով ա։ Լուրջ։ Եվ մեր վերջի ռուբրիկան, ինչքան ենք ծախսել այս trip-ի ժամանակ։ Վահագ ասում է, բա վլոգ չես անում, ասում եմ լավ։ Սկսեմ անել վլոգ։ Գնում ենք Կրակով։ Այո, գնում ենք գնացքով ու գնում ենք Վիեննայից։ 5 ժամ մոտ։ 5 ժամ։ Ասենց բանա, վագոն չի կա, կուպե ա, ոնց գտել ենք, այո, արդեն գնացինք։ Իրականում անկապ միացրել խոսում են, որ մտածեն վլոգ եմ նկարում, հա, չգան նստեն։ Ինչ ոտն է։ Տաք հաց կերանք, վերցրինք կոֆե, Վահագ։ Եվ ինչ ունենք մենք, ինչ ունենք։ Թերեր։ Դուբայի շոկոլադ ենք փորձելու, բայց ոչ են օրիգինալ է, էլի։ Իսենք։ Ո, ինչ տխուր էր։ Ինչ պետք է աներ։ Ինձ թվում էր բան, սենց կծոր ամուր ա, բայց լավ։ Ու մի քիչ կանաչը քիչ ա։ Ֆիստաշկե է։ Նորմալ, ժողովուրդ։ Չգիտեմ օրիգինալը։ Շոգետենը ծալած ունի, չէ՞։ Այո, շոգետեն, օրիգինալը չգիտեմ ոնց։ Լավ, էդի հեչ, լես, հրաշք է նայեք։ Ուզեիք սենց տեղ ապրեիք։ Սետ է։ Մելեք դեմքդ պիտի տենայիր, սենց ոնց որ զզվանք բան ուտես։ Չէ՞։ Զզվանք չի, բայց Մի վաստորգ, չէ՞։ Այդքան որ ներվայս ուտում էր այդ գովազդները, հեչ։ Դե էդի օրիգինալը չի, չգիտեմ օրիգինալը համով ա, ժողովուրդ, թե չէ, բայց էսի այդքանը ես իմ ինչ չէր։ Բարի լույս։ Բարի է լույս, Վահա, քո համար այսօր։ Ասինք էս անգամ լավ տուն book անենք, բան։ Մտանք տուն, նենց վատը չէր տունը։ Լավ, նորմալ։ Նկարներին համապատասխան։ Հա, նկարներին համապատասխան չէր։ Էդի սա Նրանց այդ մաշվածությունը ռայոններում գրած է, որ Հա։ նկարներին համապատասխան չէ, բայց դե Ոյ։ Ես չեմ տանելի են տեսել։ դրանք, էլի։ Կարճ դադար տանք ու անենք room tour։ Իտակ, էս ընդհանուր սենյակն ա, որտեղ քնում ենք, ստեղ արդեն մեր վեշերն են, ստեղ կա պահարան և դժգոհ Վահագ, որտեվ այսօր չլողացավ նորմալ, սառը ջրի տակ թրջվեց։ Խոհանոց ու բաղնիք։ Մտա ես լողացա, սենց ճոխ-ճոխ մտածում էի, բարի տանը չենք էլի, կարամ ինձ ճոխություն տամ, իմ նորմալ լողանալու նման լողանամ։ Բայց դու մի ասա, այդ Արիստոնի տակ ջուրը պրծավ, Վահագը մտավ որ լողանա, տենց խեղճը սառեց, նորմալ չլողացավ։ Չլողացավ, Չլողացավ։ Չլողացավ։ Չմնաց իր սառը ջուրը։ Տրամադրությունը փչացավ, ոնց տեսնում եք։ Ատենց այդ Airbnb-ի տան տիրոջը գրեցինք, չէր պատասխանում։ Լավ ա, ավստրիական քարտ ունեմ, զանգեցինք իրանց, նոր տենց վերցրին, ինչ որ մարդ ուղարկեցին, որ Յանին պետք ա գա ստուգի տենա խնդիրը ինչումն ա։ Տոգում ասաց՝ պիտի սպասեք։ Մի տենց օգտագործումից հետո փաստորեն ինձ թվում ա մի 4 ժամ երևի պետք ա։ Մինիմում 4 ժամ պետք ա, որ էդի էլի դառնա օգտագործելի։ Բայց իրականում հաջորդ օրերին արդեն կարողանում էինք նույն օրը երկուսս էլ լողանալ ու ջուրը հերիքում էր։ Զուտ հետո մեր կասկածներով հասկացանք, որ երևի մինչև մեր տուն գալը մի բաժին տաք ջուրը օգտագործվել էր, դրա համար ինձնից հետո էլ Վահագը չկարեցավ լողանա։ Բայց մյուս օրերին էլ նմանատիպ խնդիր չունեինք։ Ու իրոք պետք է 4-ից 5 ժամ, որ տաք ջուրը լցվի ու երկու հոգու համար հերիքի։ Հենց առաջի օրը սենց մի հատ քաք ալնում ու տրամը տնգնում ա պես։ Այո։ Արանվում ա տրիպը, էլի։ Վահագին ասացի, արի մյուս անգամ ոչ հյուրանոց գտնենք նորմալ։ Եղել մեկը Եվրոպա արդեն հյուրանոցի գնել է։ Հա, իրականում այն ժամանակ, եթե դու այդ Airbnb էիր վերցնում ու ինքը լավն էր, վատերը շատ քիչ էր լինում, էլի։ Հիմա հիմնականում սաղ արդեն վատն են դառել, չգիտեմ։ Սա ռուսները վեկանում այսպես տարակցնում են բիզնես։ Ինչ որ անկապ։ Էս էլ է ռուսների ձեռքն էս Airbnb, ստեղս է տունը։ Էդ է տղեն եկավ սա պոլսկերեն սկսեց խոսել, ասում եմ իմ ուրիշ, ասում ասես մի կերպ ջարդում էր իմ կարծես համարը չէի կարող խոսալ։ Ասի կարաս ռուսերեն խոսաս, եթե ռուսերեն գիտես։ Հա, բա ես բանը չէ, ես հասկանում եմ ռուսերեն, բայց չեմ կարող խոսալ։ Ասես դուք կարաք ռուսերեն ասեք, ասի չէ, ես անգլերեն եմ կարող ասել, քեզ ոնց է հարմար։ Կարճես անգլերեն խոսում եմ հետը բան, մեկ է զանգ եկավ ձեռին ու իմ սիրած երգն է, էլի, զանգի բանը disturb me։ Անուն զանգ եկավ, կնիկն էր ոնց հասկացա, որտեղ զայ ասես բան, ու սկսեց ռուսերեն խոսալ հետը։ Привет, зая, как ты, բան սենց։ Մենակ Զայայի հետ ա Մակո բան։ ռուսերեն էլի, ուկրաիներեն չէ, պոլսկերեն չէ, ոնց ռուսերեն էր։ Մենակ Զայայի հետ ա ռուսերեն խոսում։ Ինք հաստատ ռուս էին, էլի, պրոստը ասենք ես չեմ հասկանում, էլի մարդիկ լեզու ցույց տալ, որ իրենք ինչ-որ լեզու չգիտեն, ամաչել ինչ-որ երևույթի։ Ոնց կարաս լեզու իմանաս ու ամաչես, որ այդ լեզուն գիտես։ Հիմա դուրս ենք եկել, քայլում ենք դեպի բան, Old Town, Old Town։ Կենտրոն ենք գնում։ Տեսնենք ինչեր է մեզ սպասվում։ Ուզում էի ասեի բարիում։ Ինչեր է սպասում Կրակովում։ Սենց մեծ մուտք է դեպի Old Town հավանաբար։ Գնացինք։ Տանք ես եկեղեցու ներս, մուտքը բան վճարովի է 15 զլոտի, բայց անվճար, 1500 դրամ։ Այո, բայց անվճար մի հատ փոքր հատված կա, որ այստեղից մտնում ես, այստեղից։ Գրած է do not visit։ Այդտեղից մտնում եք։ Ու կարաս այդտեղից մտնես, մի հատ փոքր հատված է, այդտեղից ընդհանուր view-ն է դեպի ներսը նայես։ Ներսը շատ սիրուն է։ Այո, նկարել չի կարելի, այնտեղ սենց հսկիչներ են կանգնած, մունաթով սենց քեզ տոշկում են, որ տենան, ձեռը տանում ես հեռախոսին դեպի թե չէ։ Հա, տենց չի կարելի նկարել, բայց հա, մտնեն նայեն։ Այն մի կողմից մի մտեք էլ, այս փողովը նույն բանն եք տենում։ Հա, կա այս հատվածը, ոնց որ անվճար է։ Արգելված է դուս մտնել, դուս մտեք։ Դուս ձերի է։ Դուս ձերի է։ Տենց հրապարակն է, ընդհանուր սիրուն է։ Ես լիքը կադրեր եմ արել, բայց մի հատ սենց ընդհանուր եղանակն է լավն է այսօր։ Սենց էլ բան։ Հա, երևի ձմեռով։ Հա, այստեղ կարաս վերև բարձրանաս։ Բա որ tower-ը։ Հա, օքեյ։ Իսկ ես, բայց կարաս չէ՞ ստե վերև բարձրանաս։ Լավ, այդ ինֆոն մոռացեք, չէ։ Ուրեմն այս շենքի ներսում սենց արկեր ա եւ մտնում ես մեջը, սենց հավես լիքը սուվենիրներ են, մեկ վայրկյան։ Կստատի, ստեղ հələ նոր տարի ա, ինչ որ արդեն հունվարի այսօր 23-ն ա, շտո լի, բայց սաղ տեղերը բան ա, նոր տարվա զարդարանքներ են։ Чё такой грустный, а радостный будь. Ну ничего. Зато мы вместе гуляем. Ռուսերեն ես խոսում, հեչ քեզ չեն նայում։ Ոչինչ։ Իրանց խնդիրն է։ Так, երբ նայում ենք Կրակովի մասին վլոգեր, այս քաղցրներն էին շատ համով ու հենց այստեղից։ Վերցրինք մի հատ բաներով, Փորձեմ։ Տարբեր հատապտուղներով։ Անունը բան էր, Forest Fruits։ Համով ա։ Ճիշտ է, ինչա որ համով չի։ Համով չի։ Չի, ասին համով չի, բայց Յուրօրինակ այն չի։ Վիդեոները, որ մարդիկ ուտում են շոկերները թուլնում ա, տենց չի։ Դու կարող դաժե չհավանես։ Լուրջ, այդ կարգի վատ անում։ Լավ, հեսա կտեսնենք։ Մեջը սենց Վատնա։ Итак, 1000 դրամ էր էս ընկերը, բայց չհավանեցինք։ Ընդ չիզքեյքի համով էլ կար, կարող է էդ էր պետք վերցնել։ Մենակ այդ բանից է կծեցի, որ начинка չունի։ Հա, մեկը համով չէ։ Ձիշովի քաղցր էր, էլի։ Իրա տարբեր համերը կային, հա, էդ էի ուզում ասեի, կար ինչ-որ խնձոր դարչին, կար Ամեն ինչն էլ պերեբոր է, ասա, հա։ Գոնե մաքուր ինքը լիներ, տենց իրա համես գայի, տենց կլասիկ ոչ մի բան չտեսան։ Բանկ չենջ, եվրոն փոխեցինք զլոտի։ 10 եվրոն եղավ 43, 41 զլոտի։ Ինձ վերևը 45-ով կար։ Հա։ Փոխեցինք զուտ, որտեվ ինչ որ պստիկ տեղեր կան, որ դե ստեղ զլոտին ա վալյուտան իրականում, եվրո չի, ու բաներ։ Դրա համար փոխեցինք, տեղեր կա, որ քարտով ինչ որ բաներ չեն ստանում։ Բայց շատ քիչ է։ Շատ հա, քիչ է, ինչ որ gift shop-եր կարա լինի, են սուվենիրների խանութները, որ մտանք տենց տեղ, հացիկներ են ծախում, է դրանք հա, որ cash են accept անում ու տենց տեղերը։ Դրա համար մի քիչ երևի արժի փոխել, իսկ այնց մնացածը սաղ քարտով ստանում են ամեն ինչ։ Այստեղ cash են մենակ ստանում, 3.50 զլոտ։ Okay. Փորձենք։ Մեկ չհաջողված տեստինգից հաջորդին ենք անցնում։ Ական։ Հա, էսի համով է։ Հացի համով։ Այդ վլոգերը պրոստը որ մենք նայում էինք Կրակովի, այնց դերասանություններ էին անում։ Փող տվացին, էին էլ փոխ։ Հա։ Էսի թեկուզ ուտելուց, սա, ոնց է կարող եմ, սովորական համով հաց է։ Բավարական են ղոտը, փոքր ղոտը ոնց է։ Ղոտխեն։ Ղոտխեն։ Դրանց համն է։ Հա, ոնց է սովորական հացի համը թարմ հավես։ Էսի ուտում էին, wow, it's amazing, բան, ոնց որ, չգիտեմ, մի հատ քյաբաբ կերած էին, ասենք։ Դե հայավարի Դե բան էլի, ուզում եմ վկուսային բաները հասկացնեմ։ Պրոստը քյաբաբը իմ ամենապիկն ա անցել։ Դրա համար համով է սովորական հացիկ։ Քայլեցինք, քայլեցինք, եկել ենք ստեղ։ Շատ սիրուն ամրոց ա, Վագ ասում ա, իրանց տուրիստիկ տեղերից մեկն ա հայտնի։ Գնում ենք ներս։ Վահագնը չի կարում իրա Airalo-ն ակտիվացնի ինչ որ։ Հիմա հետները խոսում ա, որ կարենան։ Սենց մտնում ենք ներս։ Ներսի տարածքը ոնց որ անվճար ա, իսկ եթե ուզենաք ինչ որ շենքեր ներսի մտնեք, դա վճարովի։ Una bella camminata lungo il fiume. օդապարիկ, որ սենց նստում ես, բարձրացնում են քեզ վերև ու տեսարանն է։ Ու էս էլ իրանց հայտնի դրակոն արձանն է, որ էս բերանից բանը կրակ է դուրս գալի, հեսա կիջնենք դե ներքև։ Հասանք հայտնի դրակոնի արձանի մոտ, որ պետքա կրակ դուրս գա, բայց ինչ որ չկա կրակ, ուր ա։ Ունենք նոր պլան, մի վայրկյան։ Գնանք փուչիկի գինը ճշտենք։ Պայմանավորվում ենք գին։ Okay, 50 զլոթ, եթե եղար կնստենք, չէ, չէ։ Տենց։ Կստատի, այս տարածքում է սենց հավես այգի, այգի ասեմ, երևի, հա, քայլելու տեղ, ջրի մոտ, կան ռեստորաններ, կամ պրոստը գաս քայլես քո համար հանգիստ։ Օդապարիկ մենք գալիս ենք։ Եկանք, եկանք, մոտիկանում ենք, բայց հələ նայեք ինքը որտեղ է։ Ու Old Town-ը ընդերք ա, էլի։ Մի տեսակ շատ հեռու է, ինչ Old Town-ը դրանց էլ հեռու է։ Հեռու ա, չէ՞։ Չգիտեմ, ինչ տեսարան պիտի լինի։ Ֆոտոներ դրած կլինի։ Զումով տալիս։ Այստեղ է սա, ասենք, ինչ որ շենքեր են, բան, չգիտեմ, Բրյուսելի վլոգից հետո վախում եմ, ասեմ նորակառույց։ Մոդեռն։ Եվ ձեր պատասխանն է ոչ, բնականաբար։ 12000 դրամ։ Ասենք լավ էլի։ Այսքան եկանք հասանք։ Լավ դե։ Հետ ենք գնում։ Բայց որ ճիշտն ասեմ, մի վայրկյան փոխեմ մեզ։ Ինքը շատ Old Town-ից հեռու է այդ բան, օդապարիկը։ Так что, ինձ թվում է, ես ինչ տեսարան չէր լինելու, իսկ հիմա մեր պլանները իջավ մեր ընկերը ու նայեք, սենց փաստորեն ցանց ա քաշած։ Դրա որ բանեն չշփոթել։ Դրանք սենց է կարող շփոթել։ Սենց է կարող շփոթես։ Հա, բայց լոկ շատ է, սանը փակում ա։ В общем, հին ճաշարանատիպ տեղ կա, գնանք այնտեղ ինչ որ ազգային բաներ ուտենք։ Գոնե ուտելիքով օրը ուրախացնենք։ Սենց ճաշարանոց տեղ ա, սենց drink, traditional բաներ։ Ճիշտն ասեմ, ես էս աղջկա բանից էի ուզում, բայց չջոկեցինք էդի որն ա։ Մի քիչ մենյուն անհարմար էր, պատի վրա ոնց գրած էր, ես կուզեի նկարներով։ Տենց տենանք։ Լավն է։ Համով ա շատ իրականում։ Մենյուն այս սենց ա, սենց կարդում ես, ընտրում ես ու գնում ես այնտեղ, ասում ես, իրանք տալիս են։ Հեսա տեղը, ժողովուրդ, հիշեք, սա էլ մուտքը, ինքը Old Town-ում ա, էլի, այս եկեղեցու մոտ։ Անմահական համով։ Շատ տնական ուտելիքներ էին, շատ համով, բայց այդ տնականը շատ լավ սարքած էլի, այսինքն Համով։ Տնական ուտում ես, սովորական ուտելիք է, բայց Էն որ տատիկը հավեսով սարքում ա, ուտում ես, այդ էլ։ Հետաքրքիր համային բաներ, դե մսի փափուկությունը, հետաքրքիր է, շատ համով է։ Ու պորցիաներն էլ լավ մեծ։ Հա, շատ, ես չկարծա իմ չափեր, դե վերացին։ Վերացրեցի, հեսա գնամ քնեմ։ Հիմա գնում ենք տուն, մի քիչ հանգստանանք, հետո կջոկենք, իրիկունը դուրս են գալի կամ ինչ ենք անում։ Այտենց։ Բարև ձեզ։ Հանգստացել եմ լավ, հիմա մոռացել եմ առավոտ։ Պահակը լողացավ տաք ջրով, այո։ Վերջապես։ Նայեցինք ինչ կա Կրակովում անելու գիշերը ու բավականին լավ փաբեր կան, night club-եր կան։ Տենց հիմա գնում ենք կենտրոն, մի քանի տեղ ենք ֆիքսել։ Մի հատ ֆռանք մոտներով տնանք ուր ենք մտնում։ Այսօր как раз ավելի տաք է գիշերը։ Հա։ Երեկ որ գալիս էինք, լավ ցուրտ էր։ Հա, այս ժամերին էինք գալի ու լավ սառն էր։ It's good. Maybe. And here's a little flower for you. Hope you don't mind it. As a man. Aww. It's a flower, Vaha. Thank you, thank you. Ես մի կում արեցի, արդեն լավ եմ։ Բայց վարունգ է, չէ՞, ճզմած։ Հա։ Վահագինը շատ քաղցր է, իմը ինչ որ վարունգոտ մի բան է, չգիտեմ։ Պետք է ասենք whisky sour սարքել։ Ո՞րն է։ Այն որ Գասպարն ու Հասմիկը սիրում էին։ Հա, լավն է։ Որ միքս անենք կարող է ականել։ Չգիտեմ, կարելի է հասնել։ Кстати, об этом, ձեր կենացը։ Գասպար։ Գասպար եւ Հասմիկ, ձեր կենացը։ Итак, լոթ համար 2։ Վահակ начинай։ Շատ համով է այս վիսկին, sour։ Sour։ Whisky sour, այո։ Վիսկիով դուշը շատ համով է։ Վահագը նախորդը չհավանեց։ You know, fancy the jelly. Oh, okay. I don't think it as offense. No, no, no. I want to try. You don't have to. It's She didn't like that. Դες կոնյակ տալիս են։ Ճիշտն ասած, մենք զուտ չգիտենք կոկտեյլներ։ Էս էլ մեր ընկերներն են ասել, տենց դրա համար Մի անգամ իրանք հյուրասիրել են, տենց անունը տպավորել։ Անունը գրել են, որ հիշեն։ Որ մենյու են տալի, ասում ենք մեզ մենյու պետք չի։ Դուք առաջարկեք, մենք ձեր ճաշակին հավատում ենք։ Այո։ Ու հետո հարցնում են, ասում են, ինչ համեր եք սիրում, ասես նայում ենք վրան, դե։ Չէ, ասում ենք, նո, ես ասեցի միրգ, մրգային համեր եմ սիրում, Քաղցր вообще չես սիրում։ բայց մրգային համեր եմ ասում, ասեցի, ասեց դե կիվիով բան անենք, ասում հա թույն կիվին էլ տենց թթվաշություն ունի, հաճելի կլինի, բայց շատ քաղցր բան էր, որ չգիտեմ ինչ էր ասում։ Вообще կիվի համ չունի։ Օ, Այո, Այո։ Շատ լավն է։ Վայ, 20,000 դրամ հաշիվ տալու։ Վահագը դարդերով է, բայց ես գոհ եմ։ Ամեն անգամ ասում ենք հալա, հալա, մենք սաղ գնում տենց խմում են, հաճույք են ստանում, բան։ Մենք ախպեր вообще չենք կարող այդ խմելուց հաճույք ստանալ։ Ինչի՞, դու ինքը չի կարող, ինձ հավես է, չգիտեմ։ Ինձ թվում է ես վաղը կփոշմանեմ, երբ трезвый լինեմ։ Ինչ ֆեկալ արա 20,000-ով, 4 հատ խմիչք ենք եկել։ Հա, բայց մի հատ հիշի։ 20,000-ով մի շիշ վիսկի կառնեիր։ Հա, բայց այդ վիսկին թանկ է, չէ, ախպերս։ Ալկոհոլը թանկ բան է, բա պետք է կոկտեյլը թանկ լինի։ Что ты хотел? Հո 15,000 Այդ 5,000-ն է քեզ բանալ։ Յանին վաղն է հարսանիքը մեր։ Այո, Վաղը պետք է գայինք։ Վաղը էլ չեն գալու, ախպեր, 20,000 դրամ արդեն ծախս է։ Փող չկա տուն գնանք։ Հետ գնալու փող չկա։ Լավը գոնե տոմսերը առել ենք հետ գնալու։ Բա ուտել է։ Հիմա վաղ ինչ ես ուտելու, փող չկա էլ։ Այ իսկ subscribe եղեք, որ մենք մեր դիտումներով Այո, փող փող աշխատենք, այո։ Էդ էր սաղ Վահագի քարոզը դրան էր։ 12 անց կես է։ Ոնց որ թե ապահով է, հով է, զով է։ Չգիտեմ։ Մեզ են նայում, լավ անջատի։ Լավ, пока, բարի գիշեր, բարի գիշեր։ Հալավ Երևանում չենք, ով ա մեզ տե հիշելու հետո։ Ով ա մեզ տե Բայց ես իրեն չեմ տեսնում։ Если что, մարդ ենք ման գալի, ով պատուհանից նվագում ա, ժողովուրդ։ Ինձ թվում է, այս սեզոնին դինամիկ են լինում։ Չտեսանք։ Հենա, բռնի, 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 я его вижу, я его нашла. Вот он. Իսա։ Ուզեի սենց գործ ունենայի, ամեն ժամը մեկ ելնեի խզեցնեի։ Վլու, վլու։ Այո, մենք քեզ տեսանք։ Լավ է գտանք, հա։ Ինչ տխ։ Դեռ վար է։ Հա։ Լավ է գտանք։ Քեզ էի անում։ Հա։ Հիմա ո՞րն է հիմա։ Էլի։ Հա, տարբեր կողմերից Հա, է։ տարբեր անկյուններից նվագում, հա։ Դե լավ է, գտանք։ Այսօր եկել ենք հրապարակ։ Ինչ շատ բան չկա անելու։ Դե լավ է, գաս, մի օր, երկու օր խլաս, հետո մնացած օրը գնաս տարբեր տեղեր։ Հա։ Մենք պլանավորում ենք որոշ տեղեր, Այո։ ոչ թե եղանակի, օրինակ սարեր կա դեպի Սլովակիայի սահման։ Հա։ Ինչ որ National Park ա, անունը չեմ հիշում։ Այդ քաղաք ասեցին շատ են գնում, երեկ որ այդ բարմենը խոսում էինք, Այո։ դե ասեց սիրուն տեղեր կա, կարա գնաք, բայց hiking ա էլի, այդ մինչև այդ քաղաք գնում ա train-ը, բայց հետո hike պետք է անես, ամենամոտիկ հետաքրքիր տեղը այսօր նայում էի 3 կիլոմետր hike ա, մնացածը ավելի հեռու։ Տամ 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 տամ։ Եկանք, հասանք։ Հասանք իմ սրտի զապիկանք։ Զապիկանքը շատ տեղ են տալի, բայց ստեղ տենց ինչ-որ հատված է կլոր, Հա։ որ սա ոտքերում տենց ոնց որ մասնագիտացած է դրա վրա։ Ինչ տխուր վիճակ ա, բայց։ Բայց ոնց որ յարմարկա է։ Հա, մի վայրկյան։ Ընդալու է։ Բանը, սովորական մեր Մալաթիայի շուկան է։ Հա, ես էլ ուրախացել էի, ես ինչ ասեմ։ Էս այդ շենքն է։ Ուտենք, շենքն է։ Լիքը մարդ ուտում ա, լավ, արի գնանք մի հատ սիրուն գոնե հատված գտնենք։ Գտանք մի հատ պատուհան զապիկանկայի, բայց ահավոր հերթ ա։ Հələ ստեղ։ Ոյ, չգիտեմ, ու սենց խառը վիճակ ա։ Ինչ գեշ ա ամեն ինչ, մի տեսակ ավելի սիրուն էի պատկերացնում։ Թողում ենք գնանք, ժողովուրդ։ Այդքան սպասում էի, որ ուտեի այդ զապիկանկեն, բայց հələ մի հատ տեսեք հետևներս ինչ ա պատահում։ Ու պրիտոմ Կրակովի մասին վլոգերում որ նայում էինք, էս բազար վիճակը չկար։ Երևի կիրակի օրերը, շաբաթ կիրակի յարմարկա են սարքում նաև։ Որովհետև վաղը նա մյուս օրն ա կգան։ Հələ նայեք, շենքը ինքը սենց կլոր ա ու սիրուն։ Ասենք իրա շուրջը եթե շուկա վիճակը չլինի, շատ սիրուն կլինի։ Իսկ հիմա вообще չի տրամադրում, որ այդ նստես ինչ որ տուրիստիկ ուտես, experience-ը ոնց որ փչանա։ Բայց հոտերը հեչ դուրս չի։ Հա, ճիշտն ասած իմն էր, նենց ոնց որ ջիշովի կալբասի ու մայոնեզի հոտ էր։ Հիմա գնում ենք այդ իրանց բան, մի հատ լիճ կա, այդտեղ ռեստորան կա, իրանց տենց ազգային ուտելիքներից ուտենք։ Ինչ որ միջոցառումներ էլ են անում, պարում են, բան են անում։ Հա, այդ է։ Հետաքրքիր է, կնայենք, եթե բախտներս բերեց, եթե չէ, դուք հաց կուտենք։ Գնալու ենք տաքսիով։ Տաքսին այնտեղ 3600, ստեղից այնտեղ։ Հենց վատ չի, Նորմալ է գները։ կարելի է գնալ։ 13 կիլոմետրն էր ոնց է։ Հա, ճիշտ է։ Հայաստանի տաքսից մի քիչ թանկ է, բայց եվրոպական գներ չի տաքսի։ Հա, իրականում հա, կարելի է գնալ։ Հասել ենք։ Մտնում ենք ներս։ Սիրուն է, Գնացինք։ Հələ ինչ cute ա ժողովուրդ, նայեք։ Բլպ։ Սպասում ենք, որ նստենք։ Մեզ նստացնեն։ Չորս ինչ ուղիղ է այս անգամ։ Տենասխի, տենա։ Սենց սիրուն զարդարած ա սա։ Սենց լույսի կա դրած։ Ու հիմա պատվիրենք ուտելու բան։ Итак, որոշեցինք ինչ ենք պատվիրում։ Պատվիրում ենք մի հատ appetizer, որ մեջը թթու մթու ու տենց խառը բաներ ա։ Երկու հատ սուպ ենք վերցնում, սնկով ու նուդլներով։ Ես կոմպոտ, Վահագը գարեջուր։ Գալիս են։ Մինչ ես գնացի լվացվելու, Վահագը արդեն սկսել։ Համով ա։ Հա։ Ուրեմն էս մեր սալն ա, սալ էր, չէ՞, homemade սալ։ Թաթու սուպերը։ Ասում ես։ Ահա։ Ոնց ես ասում ես։ Հետո այս թաթու մագալում ես։ Ահա։ Այս սալը ոնց որ աղջիկները ինձ կհասկանան, մարմնի կարագ։ Շատ լավն է։ Ատմոսֆերան շատ լավն է։ Լավ թթու, լավ։ Շատ լավն է։ Լավ չի вообще։ Ոյ, չգիտեմ, լավ, չգիտեմ։ Շնորհավոր։ Ինչ է։ 7 տարի ամուսնացած և 3 տարի դեյթ արած, այսինքն 10 տարի իրար գիտենք։ Կենացը։ Ալալա մեր համբերությանը։ Հիշեք այս տեղը, հիշեք, հիշեք այս տղային և այս տեղը։ Հա։ Եղանակն է բացվեց, Եթե անպամած լավ է։ սեզոններին գաք, անպայման reservation-ով կգաք, տեղ չի դրել։ Հա, մենք եկանք, տեղ կար, բայց որ դուրս էին գալի, արդեն լիքը հերթ էր։ Մեկ դարաշկա է գնում դեպի անտառ։ Հեսա մի հատ լիճը ֆրանք։ Այո։ Գնանք լիճը տեսնենք, հետո կգանք անտառ։ Так, ստեղ ունենք լիճ, и всё։ Ստեղ սենց սիրուն պլյաժնի հատված, որը հեչ ըստ սեզոնի չի։ Ջուրն էլ սառած է։ Այս վերևն է սենց սիրուն քայլելու տեղերը։ Ու սենց սիրուն սիմպատիչնի մեկը կա։ Մտել ենք անտառ։ Անտառը ձմեռով։ Տունը անտառին կպած։ Այո, ուստե կան տունիկներ, հեսա։ Ինչ հավես ա։ Միշտ այս սեզոնին այդքան գեղեցիկ չէ, բայց օդը հո մաքուր ա։ Հոտը։ Տարանանա, նանա, յո։ Հարամչիներ։ Կոնցերտ ստուդիու։ Էնա։ Առանց իմանալու, որ կա կոնցերտ, հայտնվում ենք կոնցերտի մեջ։ Ձեզ երևի կթվա մենք սաղորված։ Բայց ճիշտ է։ Ինչպես էլ կա։ Բաղ այս անգամ վերցրեց ինչ-որ գրեչկայով միսիկ բանման։ Ես էլ վերցրել եմ իրանց հայտնի պիրոգիները, որը կարելի ասել բան է։ Պելմենի է։ Միսով պելմենի է։ Էս էլ պիրոգիներս։ Փորձենք։ Պիրոգի։ Միսը, Համով պելմենի է։ միսը ավելի փափուկ է, ոնց որ Էս կոնկրետ է։ Իսկ ինչ պելմեն, միսը շատ է վերնալու։ Ոնց ոչ թե ոնց որ աղացած լինի, այլ ոնց որ ճխլած միս լինի։ Ոնց որ միսը փափուկ խաշած լինեն, ու սենց տրորած լինեն, այ տենց։ Բայց համով է շատ։ Ասենք այո, լեհական պիրոգիների։ Կայարանում ենք, գնում ենք Աղի հանք այսօր։ 3 ժամանոց տուր ա լինելու։ 5, 6 znajdują się w środku składu Տենց, pociągu. դենանք հետաքրքիր կլինի, թե չէ։ Սերվիս, սերվիսն էլ ա շատ կոպիտ, տհաճ։ Այո։ Մոտեցանք information center, բան հարցնենք։ Ահավոր ունակ է։ Հա։ Կայարանների սերվիսը։ Ասում ենք, որ պլատֆորմից է գնալու, ասում եմ, ես չգիտեմ, գնացեք տաբլոյից նայեք։ Այստեղ պլատֆորմները երկու գիծ է պլատֆորմ համարվում, էլի, ասենք ոնց ա ուրիշ տեղ, պլատֆորմ մեկը մի հատ բանի գիծն է, Սանտերանուտը։ Գնացքի։ Գնացքի գիծն է։ Ստեղ էս երկու գիծն է պլատֆորմա, պլատֆորմ մեկն է, ու բոլոր պլատֆորմները սենց է կառուցված, ու ամեն մի գնացքի բանը ունի իր line մի հատ էլ, էլի, ասենք line 1, պլատֆորմ 1-ի track 11-ը կամ track 9-ը։ Ու այդ ինֆորմացիան չկա, որ դե՞ց է գնալու։ Ասենք, էլի, ասենք, ուզում էինք հարցնել, կարող է, որտեղ էս տաբլոներին է չէր գրում, էլի։ Հա, բայց հիմա նոր Բայց սկսեց, չգիտեմ, բան, մունաթով։ Նոր սկսեց Ստե գրել։ պլատֆորմի ինֆորմացիա չի, որ եկե հարցնում։ Բայց նոր սկսեց գրել, էս էկրանը անջատած էր, նոր միացավ, մեզ է էս ուղղությունն ա պետք։ Przyjedzie z opóźnieniem około Ադե։ 6 minut. Opóźnienie może być zmienne. Ոչինչ, որ մնաց։ Prosimy o zwracanie uwagi na komunikat. Դե կարա ես օրինակ ստե էլ ավելացնել։ Հա, իրական կարային էս սախ ինֆոն այս էկրանում մենակ տային, ոչ թե պրոստը գրեին պլատֆորմ 1։ Կամ պրոստը իրանք ուրախ լինեն, որ մարդ ա եկել իրանք երկիր, ժպտային, Ոչ, օգնեին, нет։ Մարդ ես, ես եմ, ասենք, չգիտեմ, էսենց բաներից օգտվել։ Կարող է բարի լինեն, թե լեհերը տենց չեն։ Ասանք։ Օ, ինձ է լավ եղում էր, այսօր հոջելի։ Հիմա գնանք տոմսը վերցնենք, այնտեղ գրուպաներով ա, էլի։ Ասանք Հեկատոնի Վաղեզան Այո, խի քաղաքը։ այո։ Հիմա գնանք տոմսը վերցնենք ռուսական գրուպայի, որը մեկ անց 45-ը Ասենք անգլիականն էլ վերցնենք, անգլիական ամեն անգլերենով տուրը։ տուրեր ամեն ժամ կա։ Պրոստը անգլերենովը բեսում շատ են մարդ լինելու։ Դե հետո Անցած անգամ օրինակ այդ Սլովենիա որ Հա, բան արեցինք, վերցրինք։ ահա որ շատ էին լինում։ Դրա համար էլ ինձ երևի թե ամեն ժամ ա, ու որ նայում եմ օնլայն ինչքան ա մնում, քանի հատ տոմս ա մնացել, անգլերեն տուրերինը քիչ ա մնացած, ասենք 1, 2 կամ 5 հատ ա մնացել, նշանակում է 30-ից ավել մարդ արդեն առել է։ Իսկ ռուսականը վերջին անգամ որ նայեցի, 25 հատ էլ ազատ տոմս կար, ամեն գրուպան 36 հոգանոց պետք է լինի մաքսիմում։ Այդ էլ բան է, նշանակում է 10 հոգի են ընդամենը լինելու, էլի։ Вот, էս վրոդի մուտքն ա։ Գնանք տոմսը վերցնենք։ 5 minutes before, stay front the door, RU signature. Էս ա էլի բան ա, հավաքված են մարդիկ, ամեն մեկը իր լեզվի գրուպայի տակ։ Մենք կգանք այստեղ, Ռաշոնա, քանի որ այստեղ է։ Բայց կգանք մի ժամից մոտ։ Դե գնանք, չգիտեմ, ինչ անենք, Վահակ։ Հա, չուտենք, հա, չենք։ Գնացինք։ Ավանդական։ Կանգնած ենք, սպասում ենք սկսվի։ Հələ որ երկու հոգի ա բացի մեզնից։ Բայց օնլայն որ նայում ենք, պետք է գոնե մի 10 հոգի լինի։ Հա, հեսա տեսնենք, լցվեն, չէ։ До 16 градусов Цельсия. Желаю вам приятных впечатлений. Мы все. Добрый день, меня зовут Люцина. Я ваш экскурсовод. Мы начинаем нашу экскурсию. 64 метра. Это первый уровень шахты. Сейчас пешком, а возвращение потом на лифте. Սենց պետք է իջնենք։ Հələ որ վճարել ենք փայտ տեսնելու համար։ Չվատնեմ ես, բայց։ Հələ նայեք ինչքան պիտի գնանք, խնդրում եմ։ Փրկեք մեզ։ Այս հələ 10 րոպե ա իջնում ենք։ Հա, ուժս։ Ասում ա հեսա էն երկու տուրիստին կտեսնենք, ովքեր շախտայից, ասենց գրուպայից հետ են մնացել վախտին։ Հես են իրանք։ Начало нашей экскурсии. Перед нами солевая композиция. Целую шахту. По дороге в Краков принцесса посетила ее. Посмотрите, пожалуйста, на соль. Она здесь по краске, конечно, похожа на уголь. Նայեք, даже ձի էին բերում էս մակարդակի տակ, տենց Вот перед нами примеры. աշխատացնում էին։ В общем, հասանք ամենահետաքրքիր սրահը էս էր իմ համար։ Հա, վերևից էլ էր տեսքը շատ լավ։ Հա, ու Սենց էր, Պահնես բերել է, մենք ճիշտ արենք էլ, որ հա, ռուսականը վերցրին, քիչ մարդ էր շատ։ Նորմալ նայում ես։ Տենց։ Շատ սիրուն է։ Էլի։ Սենց օբշով անգամ ձգած դուռ է, Հա։ բայց էսի լավ է։ Էսի հետաքրքիր է։ Вверх по всем ступенькам. Էսի լիֆտն է, որով հետ ենք գնում։ Դե գնաց բողոքելը, հիմա ինչ բողոքել ենք։ Ժողովուրդ, մենակ այն մի սրահն էր տպավորիչ, այն 3 ժամ լուստրեքով։ քայլում ես անգամ, նույն պատկերն է։ Անդհատ ինչ որ արձանիկներ, ինչ որ պատմություն, ոյ, շատ անկապ էր։ Մի երեք հատ բան ասեց, որը որ ոնց Ինտերնետում Որին է են կարաս կարդաս այդ ամեն ինչը։ Այն, կստացի, Ոչ էսա մի հետաքրքիր բան չկա, այս գինն է, որ դրած է տուպը, լրիվ Հա։ էսի տուրիստ չափ Մի հատ մի վայրկյան էլի, հեսա մի հատ պոստերներ ձեզ ցույց տամ, որ իրանք իրանց մոտ կպցրած է։ Այտենց մենք ոչ մի բան չենք տեսել նմանատիպ։ Եկեք լավ շատ չքայլեմ։ Ահա, հեսա նայեք, սենց բաներ է, աղատիպ չէ, որ սենց քայլում ես, սենց, в общем, այս ամեն ինչը մենք նմանատիպ ոչ մի բան ներքևը չենք տեսել։ Սլովենիայի հետ համեմատած Գնացեք Սլովենիայի Հա, cave-ը։ Cave-ը շատ լավն էր, ասենք էս ինչ է։ Ասենք էնի ամբողջ ամեն վայրկյանը դու հետաքրքիր բան ես տենում, հետաքրքիր ինֆորմացիա ես ստանում, հաճույք ես ստանում։ Էսի էս ինչ էր արա։ Շատ լոքշ էր, ժողովուրդ, կներեք ժարգոնի համար։ 25000 դրամ այսքան անիմաստ կյանքումս ծախսած չկա։ В общем, շատ անկապ էր, խորհուրդ չեմ տա գալ, ճիշտն ասած։ Նույն սենց փայտից շախտան սարքած է, փայտի բաները դրած, քո մոտ անընդհատ 2 ժամ այդ պատկերն է։ Ուրիշ ոչ մի բան, այդ մի սրահն է, որ տարբերվում է, տենց սիրուն արած է, մի բաներով այդ հայտնի նկարները բաներով է Հա։ պատկերած, աղի քանդակներով է արած, ու всё։ Լիֆտի մեջ ճխտել արա դրանց։ Հա, այդ Կարծես ստացի, չգա կարծես։ Եթե դուք գալու եք սեզոնին, հետ գնալը շատ դժվար է Այդ հələ մենք լինելու։ տենց քիչ մարդկանցով ենք սենց բողոքում։ Հա։ Դուք պատկերացրեք, եթե հանկարծ սեզոնին տենց գա։ Սեզոնին լիքը մարդով։ В общем, ոչ մի տիպի խորհուրդ չենք տալիս։ Լավա գոնե բաներ էլի, մարդիկ քիչ էին ու ամեն տեղ որ մենք կանգնում էինք, տարածքը մեծ չէր։ Ու եթե 40 հոգի Հոգի լինեին, լինեիր, որը 40 հոգով են անում, օրինակ անգլերեն է։ Այդ հələ մենք լավ է, բախտներ, հա, շուտ ջոգինգ, դե որ պետքա ռուսերենը վերցնենք, Սաղ էլի։ տուրերը իրականում բան է, ամեն գրուպան, ամեն բանի, լեզվի մի գրուպան 40 հոգի է։ Էդի միանց մաքսիմում քանակն է ու կարելի ասել սեզոնին էդի միշտ պիկ ա լինում։ В общем, բողոքվանք, թեթևացանք, բայց տխրել եմ իրականում։ Հա։ Տենց հիմա հետ ենք գնում։ Իջանք շուտ նախատեսվածից, որտեվ մտածում ենք մի հատ գնանք բան։ Մի վայրկյան հաջողություն, մտածում ենք էլի գնանք այն կլոր տեղը։ Հատլի, կանգնեք սարը։ 70 ժամ ուզում վիդեո անեմ։ Մտածում ենք գնանք մի հատ այն կլոր տեղը, էլի այն որ զապիկան կա են ծախում։ Այդ գնանք տեսնենք այսօր էլի այդ Մալաթիա շուկա վիճակներն ա, ընդ եթե հա, չենք ուտի զապիկանք։ Եթե չէ, մի հատ տենանք հոտերից զզվում ենք, թե չէ, կուտենք զապիկանքը։ Так, եկանք հասանք, շուկան ոնց տենում եք չկա, բայց երևի 8 ժամ ա։ Կարող ա դրա համար։ Չէ, շաբաթ կիրակի։ Հա, կամ կարող ա շաբաթ կիրակի չի լինում այդ շուկան, ու հիմա նորմալ սենց ուտելու տեղեր ա, բայց մեկ վայրկյան։ Բայց հոտերը սթիլ վատն են։ Ռոսիայի պիրոշկի է հիշացնում էլ։ Հա, լավ ուտենք մի հատ։ Հա, մի հատ ուտենք։ Արի մի հատ փորձենք, հա։ Համով է կարանի։ Ուղղակի այս միջավայրն է, Հա։ ոնց որ հնդկական ինչ-որ բան է, շուկա։ Տեսել ես այն հնդկական վիդեոները, ճաշ են սարքում, տաշտի մեջ է, ճաշը Հա։ ոտը հետ է, տաշտի Նենց մեջ դահաբ ենք եղել, մի մոռացի։ բաները դատարկ են։ Հա, ու էս մեկը պատուհանները, հերթ է, էս մեկը խի։ հերթ է։ Մի հատ էդ էլ է հարց։ Մի հատը հերթ է, սաղ դատարկ։ Ու հերթ ասելով լավ երկար հերթ է, ստե նայեք։ Լիքը մարդ է։ Ինչու՞, սա հարցեր է առաջացնում։ Իտակ, վերցրինք այս պատուհանից։ Հա, մի հատ զուտ մոտեցանք, Վահագը խնդրեց մոտենալ մի հատ աղջիկ իր մամայի հետ, հերթ էին Ես չմոտենամ, կանգնել։ մտածում եմ, Հա, Մոտեցանք իրանց, հարցրինք՝ խենք կոնկրետ դուք ընտրել էս պատուհանը, ոչ թե այն կողմինները։ Ասեցին ամենահինը, ամենահայտնին էս է։ Մեկ էլ այդ կինը ասեց, ստեղ ամենաէժանն է։ Հա։ Այսինքն այս բոլոր տեսականները երևի բոլոր տեղերը տալիս են, բայց բոլոր տեսակներից ամեն մեկը ամենաէժանը սա է։ Նու այդ էժան ասածը 100 գրամի տարբերություն է։ Հա, տենց եսի ինչ չի։ Thank you. Thank you. Խնդրեմ, Վահագ եւ Զապիկ։ Վահագը taking his first bite։ Սաղ թափեցիր։ Համով է։ Համով է։ Լուրջ։ Տզեց։ Մի վայրկյան։ Nice, համով է։ Հոտերի մի խափնվեք։ Տզեց։ Այնենց թարմ է, հացն է փափուկ կծվում է։ Քայլում ենք կենտրոն, բայց այնքան հոգնած ենք, ոտերներս նենց է ցավում։ Ասինք մի հատ նստենք, հանգստանանք, համ է մի բան ասենք, բողոք էլի։ Այդ բանից, մայնից, salt-ի։ Այդ հա, աղի հանքից, որ Շատ կարևոր բան է, էլի։ Քիչ այն, որ 3 ժամ տենց տանջվում ես քայլելով, նույն պատկերը անդադ տենալով, ոչ մի Այո։ հետաքրքիր բան չկա։ Այո։ Մի հատ է ներսը, չիպս են ծախում։ Բանի արանքում, տուրի արանքում դու ունես մի 10 րոպե հանգստանալու ժամանակ, որ կա զուգարան գնաս եւ այլն։ 1.5 ժամ հետո էլի կեսերին։ Ու բանը, այդ ընթաց ու տեղ ծախում են կոֆե, ծախում են Ամեն ինչ չիպսեր, չիպս, բան, սովորական բան։ Ու Չգիտեմ։ հետո, երբ որ հանգիստ է պրծնում այդ 10 րոպե, ժողովուրդը այդ իրանց չիպսերով շարունակում են տուրը ուտելով խր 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 ու գայդի հեչ Վեջը չի։ այն բանին չի էլի, որ ժողովուրդ մի արեք, տենց չի կարելի։ Դե ասենք օրինակ այդ չիպսի խրխրթոցը իմ վրա այդքան չի ազդում, ինչքան Վագի, ես պրոստը մոռանում եմ այդ ձեները, բայց թեկուզ սուրճ ծախելը, իրանք այդ բաժակները ձեռները գնում են, ասենք պրոստը կարա բանը, սենց սպատկնուցը ոնց է, Գնում, սենց սոտ։ սոտ տա ոտը ու նենց ա որ գետինը տեղ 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 կա սղլիկ ա ու կարա թափի այդ պատերի վրա այդ կոֆեն։ Կամ իմ վրա։ Հա, կամ ինչ որ մեկի վրա թափի վառի, Հաստատ իմ ասենք։ վրա է թափելու։ Ընդ այդքանից մեջից ես էի քաչալը։ Вообще շատ պատեր։ Բանն էլ ձենն է բարձր է չիպսի, այդ բանի մեջ արձագանքում է, չես կարող լսես գիտե ինչ է խոսում։ Հա, մի Բան է խոսքով մի խոսքով, հա, ռևյուները մտա մի հատ Google-ում որ կարդամ, մարդիկ ինչ են գրում, ու շատ զարմացած եմ, որտեղ սաղ գրում են wow, հա, դե մարդ վատել է։ Հա։ 30,000 հատ ռևյու կա։ Բնականաբար հա, 30,000 ռևյու, եթե 4.5 է աստղերը, հա, այդ ուրեմն արդեն նշանակում է լիքը մարդ բողոքել է։ Բայց այն wow մау գրողները вообще իմաստը չեմ հասկանում։ Քիչ Դե ա մտնում նման բան, նման բանին մոտ բան չեն տեսել, չգիտեն էդի թույն Վահագ, եթե մենք Սլովենիայի տուրին եղացած չլինեինք, ես Մենք այս առաջի չէինք անգամ հավանել։ մտնեի, ես չէի հավանելու հաստատ։ Լուրջ չէի հավանելու, չգիտեմ։ Շատ դժգոհ ենք, ինչպես տեսնում եք։ Հա, շատ ժամանակ տրամադրենք սրա դժգոհությանը։ Գնացինք։ Լավ բաներ էլ է արվել։ Այո, լավ։ Զապիկանկեն, Սպակվում էլի, հա, թե չէ։ զապիկանկեն Դե, լավն վատ էր հեչից։ Մի խոսքով, հաջողություն։ Բարի լույս։ Հալո, հալո։ Սա երեքշաբթի է, բանը, իրենց ամենահայտնի թանգարաններից մեկն է, որտեղ նորմալ բաներ կտենաս, այդ թվում Լեոնարդո դա Վինչիի նկարներից էլ կա։ Դա որոշեցինք գնանք թանգարան, ֆռֆռանք։ Անվճար է։ Անվճար։ Երեքշաբթի օրերը էդի անվճար է։ Եկանք ստեղ, ստեղ լիքը մարդ ա ու հերթ ա։ Տակ երկու հերթ էր, փաստորեն մի հերթը, որ տոմսը վերցնես անվճար, իսկ մյուս հերթը, որ հանձնես քո շորեր, ռյուկզակ մուկզակ ու նոր մտնես թանգարան։ Հիմա Վագը տոմսի հերթի ա, իսկ ես բանը, գարդերոբնի հերթին, որ շորերը թողնեմ։ Եղել նոր է, չէ՞, մարդ աղջիկների կորսետները։ Դրա համար է շուտ էին էլի մեռնում բոլոր։ Ամեն հագնելուց հետո մեռնում են։ Դուրս եկանք, շատ հետաքրքիր էր։ Մամա, անցրի։ Հա, չէ, շատ Չէ, հետաքրքիր էր։ Մի քիչ դասավորվածություն էր վատ արած։ Հա։ Սենյակից սենյակ ցենց լաբիրինթ էր արած, հստակ։ Պատի վրա գրած էր համ աշնան տուրի շարունակությունը, համ ձախը։ Այդ ձև բանը շատ կար, անդադ հարցնում էինք որն է շարունակությունը։ Ու բան էր, լուսավորությունն էր շատ սիրուն արած, ցենց մթոտ էքսպոնատները հատուկ Էքսպոնատները вообще լավ հարուստ էր։ Հա, որ շատ նկարներն է, շատ Ասենք որ սիրուն էր։ ջրի էլ չեն կողոպտված էլ Հա, էին, ես չէի։ չէի բանել։ Ես էլ չէի փոշմանի, հետ էլ էի ուզում ասեի։ Ես ավելի շուտ ասեմ։ Դե դու ամեն ինչն ես տենց։ Իսկ հիմա ուր ենք գնում, վա։ Մենք լիվզ ուտենք Իսկ են հիմա լավ տեղը։ գնում ենք հապ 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 մեր սիրած բանը, գործով զբաղվել և հաց ուտել։ Օֆ, ես իմ ժողովուրդ, ես իմ։ Շատ բարդ օրեր ենք ապրում։ Օհո։ Ասեն հանքից է, հա։ Երևի հանքի աղն է, նայեք։ Բարև ձեզ։ Hello։ Գնացքի մեջ ենք, հետ ենք գնում Վիեննա Կրակովից, որ այո, գեղեցկություններ Վիեննայից է, որ թռնենք Երևան, և մեր վերջի ռուբրիկան, ինչքան ենք ծախսել այս trip-ի ժամանակ։ Իմ կարծիքով այս trip-ի համար շատ էր, Այո։ Որտեվ այդքանի հաճույք չենք ստացել, կոպիտ ասած, Հա։ բայց ընդհանուր 400,000 ենք ծախսել։ Այո, որից 100,000 դրամ գնացել է տան վրա, 6 գիշեր։ 6 գիշեր։ 6 գիշեր։ Էդի լավ է ժամը։ Հա։ 70,000 դրամ գնացել է տոմսերի, ինքնաթիռի գնալ գալ ու գնացքի տոմսեր գնալ գալ, երկուսս իրար հետ։ Վիզը իջնում է, կարող կայնեցնենք հետ։ Գնա Երևան։ Էլի։ Szanowni Państwo, informuję, że zapasy techniczne pociągu zostały Ու 220,000 է ծախսել ենք հենց Կրակովում, ուտել, տոմսեր, ինչ որ գնացքի, այն տուֆտաբանի, Աղի հանքի տոմսներ 25,000 է։ Այո, որը պետք չէր հեչ։ Հա, խորհուրդ չենք տալի։ Ավելի լավ է գնացեք քաղաքից դուրս տարբեր տեղեր։ Ըստ մեզ այս trip-ի համար մի քիչ շատ նստեց։ Հա, որտեվ այսքան ծախսում ենք նույնիսկ լավ խտացված trip-երի ժամանակ։ Հա, ու պրիտում որ ասեմ Կրակովը թանկ էր, չէ, մի քիչ Երևանի գների մի քիչ ավելի էժան։ Ընդհանուր առմամբ Կրակովը, որ ասում են շատ սիրուն ա, շատ սիրուն ա, մեզ որ ասեմ այդքան տենց շատ սիրուն քաղաքի տպավորություն ինքը թողեց, այդքան չէ, ինքը էլի սիրուն ա, բայց եթե դուք լիքը եվրոպական քաղաքներ եք եղել, ինքը շատ տարբերվող քաղաքներ եթե եղել եք, ինքը ստանդարտ այդ հրապարակն ա, որ մի քանի շենք տարբերվում ա, մնացած սաղ շենքերը նույն շենքն ա։ Հա, ըստ մեզ էլի տենց եվրոպական նույն շենքերը։ Վաստորգ ինքը չառաջացրեց իրականում, բայց էլի հավես ա, նենց չի որ գեշ ա ու տենց։ Մի խոսքով, այսքանը ինչ որ ուրիշ ասելիք ունենք, ինձ թվում է չէ, չունենք։ Ունես ասելիք։ Okay, այսքանն էր վերջի ռուբրիկան։ Այն ինչ ասեմ, կհանդիպենք մյուս վլոգում։ Пока!